Լավ, սկսենք հարկերի գործընկերներ, այսօր Հայացք մամուլի ակումբում հյուրընկալել են քաղաքագիտության դոկտոր, ԲՎՌ-ի խորհրդի անդամ Հայկ Մարտիրոսյանին, շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, մեր հրավերը ընդունելու համար։ Մեր բանախոսի հետ կխոսենք ներկայիս հայաստանյան եւ ընդհանրապես աշխարհում տիրող իրավիճակի հետ, արտաքին ազգակների հետ կապված։ Երբ թե սկզբում լսենք մեր բանախոսին, այն հետո անցնենք հարցերին։ Պարոն Մարտիրոսյան, ինչպես կգնահատեք հայաստանյան ներկայիս իրավիճակը եւ քանի որ աշխարհը այսպես բավականին խառը վիճակում է հայտնվել, այդ համատեքստում չէ նաև տարածաշրջանային առումով ինչ մարտահրավերներ են սպասվում։ Խնդրեմ։ Ամենամեծ խնդիրը Հայաստանում այսօր այն է, որ պարտությունից հետո, ընդ որում արհեստական պարտությունից հետո, որովհետև ես շարունակում եմ համոզված մնալ եւ քանի ժամանակ է անցնում եւ քանի նոր փաստեր են առաջ գալիս, առավել եւ առավել շարունակում եմ համոզվել, որ պարտությունը խուսափելի էր, կարելի էր չպարտվել, եթե չլիներ հատուկ մղում պարտվելու Հայաստանի ներսում, մասնավորապես ռեժիմի կողմից։ Բայց խնդիրը նրանում է, որ պարտությունից հետո պարտությունը դարձվում է հարատև, շարունակական եւ նաեւ փորձ է արվելու առաջիկայում դարձվելու հավերժական։ Ինչ նկատի ունեմ, նախ չկա աշխարհում մի պետություն, որը պարտվելուց հետո չփորձի ոտքի կանգնել, չփորձի վերականգնվել եւ անմիջապես սկսի խոսել արդեն իրեն հաղթած, իր զորքը կոտորած, ուղղակի կոտորածի ենթարկած, որովհետեւ ըստ էության պատերազմ որպես այդպեսին չի եղել է պայքար հայկական մարտիկների կողմից եւ չեմ ուզում ասել բանակի, որովհետեւ բանակի ղեկավարության եւ պետության ղեկավարության կողմից ամեն ինչ արվել է, որպեսզի բանակը պարտվի, բայց բանակի մարտիկների կողմից եղել է պայքար եւ կոտորվել են մարտիկները։ Հիմա սրանից հետո տրամաբանորեն պետք է որ թշնամանքը շարունակվեր թշնամու հանդեպ, ընդ որում շատ առավել մեծ թափով, պետք է յուրաքանչյուր նորմալ իրեն հարգող երկիր, որի կողմն է արդարությունը, իսկ արդարությունը Հայաստանի կողմն է, անշուշտ պետք է մտածեր ոտքի կանգնելու եւ կորցրածը վերականգնելու եւ թշնամուն վնասելու մասին։ Հայաստանում տեղի ունենում ճիշտ հակառակը, առաջ են մղվում թշնամու շահերը, երկրի ռեժիմը ամեն ինչ անում է, որպեսզի թշնամին կրկնակի, եռակի, քառակի հաղթություններ արձանագրի, արդեն իրական հաղթություններ մարտադաշտից դուրս։ Որովհետև մենք մեր սեփական հիմար օրինակով 94 թվականի առաջին այսպես կոչված Արցախյանի գիտենք, որ ռազմական գործողություններում հաղթանակը դեռևս չի նշանակում հաղթանակ, այն կարող է շատ հեշտորեն վերածվել պարտության, ինչպես դա տեղի ունեցավ մեր հետ։ Հետևաբար պարտադիր չէ եւ պարտադիր չէր, որ այս պատերազմում Ադրբեջանի անարդար եւ կեղտոտ մեթոդներով, պիղծ մեթոդներով ձեռք բերված հաղթանակը, արհեստական հաղթանակը մանավանդ, իրեն նվիրված հաղթանակը Հայաստանի ղեկավարության կողմից վերածվեր իսկական հաղթանակի։ Հիմա գնում է այդպիսի գործընթաց։ Ինչ է տեղի ունենում, պատրաստվում է այսպես կոչված խաղաղության պայմանագիր, պատրաստվում է դեմարկացիայի եւ դելիմիտացիայի, այսինքն սահմանազատման պայմանագիր, տարածքների Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման փաստաթուղթ, որը Հայաստանը պատրաստվում է ստորագրել իդեմս ռեժիմի ղեկավարի, եւ սա պարտությունը դարձնելու է իրական, դարձնելու է հարատև, դարձնելու է հավերժական եւ Հայաստանը դատապարտելու է մահվան։ Ըստ մեր տվյալների այդ փաստաթղթերից այս կամ այն փաստաթղթի կամ բոլորի մեկտեղված ստորագրումը ամենայն հավանականությամբ փորձ է արվելու կայացնել առաջիկա 2 ամիսների ընթացքում եւ սա մեր ժողովրդի պատմության մեջ ամենամեծ մարտահրավերն է, սա գոյութենական խնդիր է, եթե դա տեղի ունենա, ապա հետքայլը եւ հետդարձը կդառնա աննկարագրելիորեն դժվար եւ թշնամուն կշնորհվի մի բան, որը երբևէ տեղի չի ունեցել պատմության մեջ, իրավականորեն նաեւ Հայաստանի ռեժիմը կնվիրի Հայաստանի պատմական եւ իրավական պատկանելությամբ Հայաստանի Հանրապետության մաս հանդիսացող տարածքները թշնամու։ Սա ամենակարևոր մարտահրավերն է եւ սրա լուծումը միայն մեկն է՝ ժողովրդական զանգվածային ոտքի կանգնելը, վերելքը եւ ըմբոստությունը ընդդեմ ռեժիմի։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային զարգացումներին,
ապա Հայաստանը տարածաշրջանի ամենաթեժ տարածաշրջանի մաս է եւ հիմա ամենաթեժ կետերից մեկն է։ Ակնհայտորեն Աֆղանստանի իրադարձությունները չեն կարող չազդել Հայաստանի ճակատագրի վրա, որովհետեւ աշխարհակաղակական գործընթացի մաս է դա եւ պետք է Հայաստանը փորձեր, բայց այս ռեժիմի պայմաններում դա անհնար է, առաջիկայում երբ ազգային ռեժիմ լինի, պետք է ամեն գնով փորձի միջազգային խաղացող դառնալ, եթե իհարկե չկորցնի հիմա նաև Զանգեզուրը, Սյունիքի նկատմամբ վերահսկողությունը, որովհետև այն վարկյանի, երբ մենք Սյունիքի նկատմամբ վերահսկողությունը հանձնեցինք ոչ միայն ադրբեջանցիներին, այլև ռուսներին, իսկ իրականում գործընթաց է գնում այն հանձնելու ռուսներին, այդ պայից սկսած Հայաստանը դադարում է ընդհանրապես միջազգային ասպարեզում որևէ կարևորություն ունենալուց։ Հայաստանը դառնում է զրոյական գործոն։ Եվ այդ դեպքում արդեն գրեթե անհնար է դառնալու տեսանելի ապագայում, առաջիկա առնվազն տասնամյակներում երկիրը ոչ միայն ոտքի կանգնել, այլև փրկել կործանումից։ Սրանք են հիմնական ակցենտները, որոնք ես կուզենայի շեշտել, եւ եւս մեկ անգամ կրկնեմ, որ Հայաստանը հարատև մշտական եւ անդառնալի պարտության մատնելուց կարող է փրկել միայն ժողովուրդը իրավունք չունի պատասխանատվությունը դնելու այս կամ այն քաղաքական միավորի, խմբի, կուսակցության կամ ուժի վրա, իրավունք չունի պահանջելու իրեն ներկայացնելու առաջնորդ, որը կառաջնորդի եւ այլն, սա բոլորի խնդիրն է եւ ժողովուրդը իրավունք չունի պայման դնելու այս կամ այն ուժի առջեւ։ Ժողովուրդը պետք է հասկանա, որ սա այն խնդիրն է, որը միայն ինքը կարող է լուծել զանգվածաբար եւ պայման դնելը նշանակում է պատասխանատվությունը իր ուսերից նետել, որտեղ շատ հաճախ տեսնում ենք, որ մարդիկ առանձին քաղաքացիներ եւ խմբեր ասում են առաջնորդ չկա, ում հետևից գնանք, բա որ էս լինի, բա որ այն լինի, պիտի այս ինքնասպան մտածողությունից ժողովուրդը եւ հավաքականությունը ժողովրդի հրաժարվի։ Հարցեր։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, հա, տարածաշրջանում շատ է խոսվում Թուրքիայի եւ Ռուսաստանի հատկապես այսպես գործունեության հետ կապված, Աֆղանստանում էլ այսպես նկատվում է հենց, հա, ավելի շատ Թուրքիայի միջամտությունը։ Այս համատեքստում որ նայենք, նաեւ ինչու՞ չէ, Իրանի մասով էլ ձեր կարծիքը կուզենանք լսենք։ Թուրքիան տարածաշրջանային լրջագույն խաղացող է եւ վերածվում է արդեն միջազգային լրջագույն խաղացողի։ Ակնհայտորեն Աֆղանստանում Թուրքիան պետք է ակտիվանար նախ գաղափարական հենքով սուննի իսլամի այն ուղղության ծիրում, որում գտնվում է Թուրքիան, գտնվում են նաեւ թալիբները եւ դա լրջագույն այսպես դաշնակցային հենք է ստեղծում Թուրքիայի եւ այսօրվա Աֆղանստանի միջև, որովհետեւ մահմեդական աշխարհում, սուննի աշխարհում հիմա երկու հիմնական թև կա, որոնցից մեկը դա մուսուլման եղբայրների գաղափարախոսությունն է, մյուսը սաուդական պետական կրոնական գաղափարախոսությունն է եւ դրանք լուրջ բախման մեջ են սուննի աշխարհում։ Թուրքիան պատկանում է հակասաուդական թևին, մուսուլման եղբայրների գաղափարախոսությանը, որին պատկանում են նաեւ թալիբները։ Պատկանում է նաեւ օրինակ Պաղեստինում գործող Համաս ահաբեկչական կազմակերպությունը եւ այլն եւ այլն։ Սա ընդհանրություններ է ստեղծում, պատահական չի, որ թալիբները Թուրքիային ըստ էության առաջարկ արեցին ներգրավելու Աֆղանստանի ոչ միայն վերականգնման, այլև ռազմական ծրագրերում ըստ էության։ Կա նաև Պակիստանի գործոնը, թալիբները Պակիստանի ծնունդ են, Պակիստանի հատուկ ծառայությունների ISI-ի կողմից ստեղծված նախագիծ էին ժամանակին եւ հիմա էլ ֆանատիկորեն շարունակում են աջակցություն ստանալ Պակիստանի իշխանություններից, իսկ Պակիստան-Թուրքիա հարաբերությունները բավական լուրջ մակարդակի են եւ երկու պետությունները միմյանց տեսնում են որպես մերձավորագույն դաշնակիցներ եւ դա խորանալու եւ շարունակվելու է։ Ինչ վերաբերում է Իրանին, ապա Իրանին ամենևին դուր չի գալիս այն գաղափարը, որ Հայաստանը կարող է կորցնել Սյունիքը, որովհետեւ Իրանի համար Հայաստանը բարեկամական եւ անվնաս երկիր է եւ չի կարող ծառայել պլատֆորմ Իրանի դեմ հնարավոր հարձակման համար։
մինչդեռ ռուսական եւ թուրքական սցենարների պարագայում, իսկ Ադրբեջանը եւ Թուրքիան ըստ էության այսօր միասնական են, դա լրջագույն մարտահրավեր է լինելու եւ սպառնալիք է լինելու Իրանի համար։ Մյուս կողմից Իրանի համար անկայունության օջախ է ստեղծվում Աֆղանստանում, Հայաստանում քչերը գիտեն, բայց 2001 թվականին աֆղանական, երբ ամերիկյան զորքերը ազատագրեցին Աֆղանստանը թալիբներից, այդ օպերացիայի ժամանակ Միացյալ Նահանգները անուղղակիորեն, իսկ երբեմն նաև ուղղակիորեն համագործակցեցին Իրանի իշխանությունների հետ, որ աննախադեպ մի բան էր, ընդդեմ թալիբների։ Հիմա փաստորեն հենց անմիջապես Իրանի հարևանությամբ հսկայական անկայունության օջախ է ստեղծվել եւ մի օջախ, որտեղ Իրանի ըստ էության տարածաշրջանային հակառակորդը Թուրքիան լրջագույն դերակատարում կարող է ստանձնել առաջիկայում։ Հիմա Հայաստանը փոքր ջախջախված եւ ոչնչացման գործընթացի մեջ գտնվող երկիր է, բայց եթե այստեղ խելք, կամք, քաղաքական կամք եւ որ գոնե մի գրամ իմաստնություն լիներ, ապա Հայաստանը կկարողանար թերևս դառնալ որոշակիորեն տարածաշրջանային որոշակի դեր խաղացող պետություն, բայց դա հիմա բացառված է, որովհետև Հայաստանը ինքն իր անկումը չի կարողանում կասեցնել, ուր մնաց ինչ որ խնդիրների մեջ կարողանա ներգրավել։ Շատ է խոսվում նաև, հա, վերջերս է խոսվում, որ նորից, հա, Թուրքիան, Ադրբեջանը Արցախի օկուպացված տարածքներ, որ թերթ գրավել են, նորից բաներ են բերում, հա, Սիրիայից ահաբեկչական խմբեր են բերում, ըստ ձեզ սա ինչ նպատակ է հետապնդում։ Ես չգիտեմ որքանով են հավաստի այդ տեղեկությունները, բայց իհարկե բացառել չի կարելի, որ նախապատրաստվում են հաջորդ ռազմական գործողություններին, իսկ պատերազմ այլևս չի լինելու, որովհետև պատերազմի ռեսուրս Հայաստանը այլևս չունի, ամեն ինչ արվել է հատկապես պատերազմից հետո, որպեսզի հայկական բանակը ոչնչանա, ներկայիս պաշտպանության նախարարի նշանակումը դրա լավագույն ապացույցներից է եւ ամեն ինչ արվում է, քայլերը, որոնք բնորոշվում են որպես բանակի բարեփոխում, ըստ էության բանակի ոչնչացում են եւ պատերազմ չի լինելու է առավել մեծ կոտորած, լինելու է հարձակում եւ զավթում, եթե ինչ որ մի պահ արևմուտքը դադարեցնի իր զգոնությունը, կորցնի մի պահ զգոնությունը եւ չկարողանա ինչ որ մի պահ հերվից հակառակ Հայաստանի ռեժիմի ցանկության կասեցնել թշնամու առաջխաղացումը Հայաստանի վրա։ Այս պարագայում իհարկե պատերազմ լինել չի կարող, ինչպես ասացի, կլինի նախճիր եւ ուղղակի գրավում։ Իսկ ընդհանրապես տարածքները Ադրբեջանը ի տարբերություն Հայաստանի բոլոր դավաճանական ռեժիմների, բոլոր, սկսած 91 թվականից Հայաստանում միայն դավաճանական ռեժիմներ են իշխել, սկսած այդ պահից մենք բացարձակ հիմարություն եւ սխալներ են գործել չբնակեցնելով եւ ամայի պահելով տարածքները, որովհետեւ դավաճանական Ռուսաստանից թելադրված գիծ է վարվել, որ դրանք բանակցությունների առարկային եւ պետք է մի օր հանձնվեն թշնամուն, ինչը եւ տեղի ունեցավ։ Իսկ ադրբեջանցիները մերպես հիմար չեն, նրանք չափազանց խելացի գիծ են վարում, հատկապես ունեն բացառիկ ստրատեգիական մտածողություն ունեցող առաջնորդ, ցավոք սրտի, որը բացառիկ հետևողականությամբ եւ հաշվարկներով է կատարում իր քայլերը եւ պլանավորում ամեն ինչ, եւ իրենք հասկանում են, որ պետք է այդ տարածքները անմիջապես արագ եւ զանգվածաբար բնակեցնեն, դա համ պատվար է լինելու հետագայում Հայաստանի, եթե Հայաստանում ազգային իշխանություն լինի Հայաստանի կողմից ազատագրելու դեմ, միաժամանակ դա լինելու է հարձակողական ուժ եւ նաեւ իհարկե Ադրբեջանը առավել հզորացնելու է։ Դրա համար չի բացառվում, որ իրենք կարող են տարբեր տարածաշրջաններից բերել եւ բնակեցնել, ամենևին չի բացառվում, որ փորձելու են անել դա ի հաշիվ սիրիական թուրքմենների, ի հաշիվ տարբեր թյուրքական ցեղերի, տարբեր տեղերից, ի հաշիվ գաղթականների եւ սա խնդիր է, որը պետք է մեզ անհանգստացնի, բայց բնականաբար ռեժիմի պայմաններում չի կարող անհանգստացնել եւ սա խնդիր է, որին պետք է առերեսվի Հայաստանի հաջորդ իշխանությունը
որը պետք է անպայմանորեն լինի ազգային, եթե իհարկե Հայաստան մնա եւ եթե իհարկե այդպիսի պահ լինի։ Եթե այս ռեժիմին չհաջողվի իհարկե Հայաստանը ամբողջությամբ քանդել եւ հանձնել թշնամուն։ Իսկ բանը խոսում էր նաև Աֆղանստանի հետ կապված, որ այսպես ԱՄՆ-ի հեռացումից հետո կարծես ԱՄՆ-ն լքեց, դրանից հետո եղավ, հիմա տեսեք դուք նաև խոսում եք, եթե միջազգային, գերտերությունները Հայաստան, այսինքն այս դեպքում նրանց շահը կամ նրանց ինչը կդրդի չթողնել, որ Հայաստանի հետ տեղի ունենա այն ինչի մասին եւ դուք եւ շատերը խոսում։ Ես մի քանի տասնյակ անգամ, եթե ոչ 100-ավոր անգամ թերևս հրապարակայնորեն ասել եմ եւ փորձել եմ բացատրել, թե ինչու է արևմուտքը շահագրգռված Հայաստանի պահպանմամբ, մասնավորապես Սյունիքով, հստակ երևում է, որ Միացյալ Նահանգների դեսպանը բազմաթիվ անգամներ շեշտադրում է կատարում Սյունիքի վրա իր այցելություններով, տարբեր ծրագրեր այնտեղ կատարելով, եւ դա միայն հետ պատերազմական երևույթ է, որտեղ հստակ սպառնալիք կա։ Ակնհայտ է, անհերքելի է, որ արևմուտքը ցույց է տալիս, որ ինքը շահագրգռված է Սյունիքի պահպանմամբ եւ ակնհայտ է, որ դեմ է Թուրքիային կամ Ռուսաստանին հանձնելուն։ Ինչու? Առաջին հերթին, որովհետեւ Հայաստանին Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ արևմտյան մյուս կարևոր երկրները դիտարկում են որպես բնական դաշնակիցներ, թեև Հայաստանը իրենց թշնամու վասալն է, Ռուսաստանի վասալն է։ Մեկ երկրորդ հերթին Թուրքիան ստանալով Սյունիքը Զանգեզուրը լինի դա միջանցքի ձևով, թե այլ տարբերակով, թե ուղղակի տարածքային եւ հողային զավթմամբ դառնալու է ըստ էության անկասելի գերտերություն։ Ըստ էության անկասելի գերտերություն փաստացի միավորվելու է Ադրբեջանի հետ, արդեն նաև ցամաքային ճանապարհով, իսկ Թուրքիան, հատկապես Էրդողանի Թուրքիան, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Եվրոպայի համար չափազանց անցանկալի ուժ է։ Ես բազմաթիվ անգամներ վերել եմ Իրաքի օրինակը, Սադամ Հուսեյնը, որը ժամանակին Միացյալ Նահանգների դաշնակիցն էր, 80-ականների վերջին եւ հատկապես 90 թվականին ցույց տվեց, որ ինքը այլևս չի արժևորում այդ դաշնակցությունը եւ ինքը դառնում է անվերահսկելի, չափազանց հզոր խաղացող արաբական աշխարհում, որը չէր կարող ձեռնտու լինել ոչ Միացյալ Նահանգներին, ոչ Եվրոպային եւ ոչ տարածաշրջանի մյուս պետություններին, մասնավորապես օրինակ Սաուդյան Արաբիային։ Եվ այն պահին, երբ Սադամ Հուսեյնը ըստ էության մեծացրեց սեփական երկրի տարածքը ի հաշիվ Քուվեյթի եւ Քուվեյթի բռնազավթման միջոցով, Միացյալ Նահանգները անմիջապես կոալիցիա կազմեց եւ հարձակվեց Իրաքի վրա եւ Իրաքին թուլացրեց, բայց ծնկի չբերեց։ Նույն մեխանիզմն է, իհարկե այլ սցենարով է ընթանում հիմա ամեն ինչ, դիվանագիտական ճանապարհով, Միացյալ Նահանգները երբևէ չի հարձակվելու Թուրքիայի վրա բնականաբար, բայց ակնհայտորեն Միացյալ Նահանգները մնացած բոլոր դիվանագիտական եւ քաղաքական ճանապարհներով փորձելու է զսպել Թուրքիայի էքսպանսիան։ Նշեմ, որ Թուրքիան այսօր լրջագույն ներկայացվածություն ունի անգամ Աֆրիկյան մայրցամաքում, Թուրքիան հասել է Ասիա եւ հեռավոր արևելքում անգամ լրջագույն ներկայություն է սկսում ապահովել։ Թուրքիան լրջագույն հավակնություններ ունի արաբական աշխարհում, մասնավորապես արաբական թերակղզում եւ մերձակայքում, մերձավոր արևելքում, եւ Հայաստանի վերացումը դառնալու է այն վերջին պատնեշի քանդումը, որը Թուրքիային դարձնելու է անվերահսկելի, չափազանց ագրեսիվ, տարածաշրջանային սպառնալիք, որը սպառնալիք է առաջին հերթին ֆիզիկապես Եվրոպայի շահերին եւ երկրորդ հերթին քաղաքականապես եւ միջազգային առումով Միացյալ Նահանգների շահերին։ Դրա համար Միացյալ Նահանգները մեծապես հետաքրքրված է Հայաստանի պահպանմամբ որպես պատվար թուրքական ոչնչացնող էքսպանսիայի առջև։ Մյուս կողմից Միացյալ Նահանգները չի ցանկանում, որ Սյունիքը անցնի Ռուսաստանին, թեև Ռուսաստանը ցանկանում է աբխազացնել եւ վերցնել վերահսկողությունը Սյունիքի նկատմամբ, որովհետեւ Սյունիքում կան ահռելի բնական պաշարներ, մասնավորապես պղինձ եւ մոլիբդեն, որոնք այսօր աշխարհում չափազանց բարձր պահանջարկ ունեն եւ պահանջարկը աճելու է տեխնոլոգիական զարգացմանը զուգահեռ, եւ դա Ռուսաստանին կոշտի հավելյալ եզակի լծակներով, որը Միացյալ Նահանգները չի ցանկանում եւ չի կարող թույլ տալ Եվրոպայի հետ միասին։
Եվ երրորդը իհարկե հյուսիս-հարավ ճանապարհն է, որը ի հակասություն չինական եւ ռուսական եւ թուրքական Belt and Road Initiative-ի, այսինքն գոտի եւ ճանապարհ նախաձեռնության, որը հսկայական տրանսպորտային նախագիծ է, թույլ կտա Իրանի միջոցով մինչև Վրաստան եւ առավել հեռու հասնել Հայաստանի տարածքով հենց, այստեղ կարևոր է Հայաստանի հատվածը, որը մենք պայմանականորեն կոչում ենք հյուսիս-հարավ, եւ հենց հյուսիս-հարավն է այն ծրագիրը, որը ձեռնտու է Միացյալ Նահանգներին եւ Belt and Road Initiative-ն է, որը ամբողջությամբ սպառնալիք է դիտարկվում Միացյալ Նահանգների կողմից։ Այնպես որ այստեղ բացառիկ հետաքրքրություններ ունի Միացյալ Նահանգները հիմա եւ բացառիկ եւ շատ ցայտուն դեպք օրինակ եւ ժամանակաշրջան է, թե ինչպես են Միացյալ Նահանգների եւ Հայաստանի շահերը ամբողջությամբ համընկնում։ Բայց սրանից օգտվել է պետք, եթե Հայաստանում կա թուրք-ադրբեջանա-ռուսական շահերն առաջ մղող ռեժիմ, ապա խոսել այս հայ-ամերիկյան եւ հայ-եվրոպական շահերի համընկման կիրառումից, օգտագործումից եւ դրանից օգուտներ քաղելուց ուղղակի անհեթեթ է, որովհետեւ կա ռեժիմ, որը կոնկրետ երկիրը տանում է թրքացման ըստ էության թուրք-ադրբեջանա-ռուսական վիլայեթի վերացման ճանապարհով։ Եվ դարձյալ լուծումը մեկն է այս ռեժիմի հեռացումը։ Ինչպես ասեցի, կրկնեմ եւս մեկ անգամ, այդ հեռացումը հնարավոր է միայն ժողովրդական լայն զանգվածների կամային կամ արտահայտությամբ եւ առանց լիդերներ փնտրելու, առանց այս կամ այն ուժից այս կամ այն բանը պահանջելու, պատասխանատվություն դնելու ուսերին եւ այլն եւ այլն։ Բան էլ, հա, այսպես կարծեք գնալով, հա, Արցախը, Հայաստանի սահմանները այն իրավիճակում են հայտնվել, հա, որ կարծես մոռացության են տվել Արցախը իր ներկայիս սահմաններով, ինչպես եք տեսնում նրա կարգավիճակը եւ ընդհանրապես բանակցությունների միջոցով հնարավոր է ինչ-որ բան։ Չէ, ինչ բանակցություններ, իհարկե խոսում են բանակցությունների մասին, զուտ դիվանագիտական առումով այո, պետք է խոսել հիմա, պետք է խոսել Մինսկի խմբի ձևաչափը վերականգնելու մասին, պետք է այդ ամենին անդրադառնալ, բայց իրականում նայենք փաստացի Արցախը կորսված է ամբողջությամբ։ Այդ հիմարությունները, որ ասում են 75%-ը կորել է, 25%-ը պահել ենք, հա, ինչ որ մեկը կա չէ, Մորուսա, որ ասում են Արցախի այսպես կոչված արտաքին գործերի նախարարն ինչ որ բաներ է չբնութագրեմ, ինչ որ բաներ է ասում է պարտվեցինք, բայց պահեցինք անկախությունը, բան կարծեմ այդպիսի արտահայտություններ է արել։ Ուզում եմ ասել, որ Արցախը ամբողջությամբ կորսված է Հայաստանի համար եւ Արցախի սատրապը Արայիկ Հարությունյանը իր մասնավոր զրույցներում, մասնարարապես տարբեր արտասահմանցիների հետ մի քանի անգամ ասել է, որ ինքը այլևս ընդհանրապես չի ենթարկվում Երևանին, ինքը ենթարկվում է ռուսական ուժերին, որտեղ իբրև թե այլընտրանք չունի, բայց փաստացիորեն երևի թե այլընտրանք էլ չունի, որովհետև նաև իր ջանքերով ստացվեց այնպես, որ Արցախը կորավ Հայաստանի համար։ Հիմա պիտի հասկանանք, որ Ադրբեջանը ամեն ինչ անելու է, որպեսզի այն 25% տարածքը, որտեղ ինքը ուղղակի վերահսկողություն չունի, ունի վերահսկողություն ռուսական պսևդո կեղծ խաղապահ ուժերի միջոցով, որպեսզի այդ տարածքից հայերը դուրս գան։ Ամեն ինչ անելու են։ Հիմա արդեն ամեն ինչ սկսել են անել, որպեսզի Սյունիքը կտրեն եւ այդ միակ ճանապարհը, որը փաստացի միակն է կա, այսօր տեղեկատվություն հայտնվեց մամուլում, որ պատվարներ են կառուցում եւ կարողանալու են վերահսկել անցուդարձ ամբողջությամբ եւ տեսնելու են թե ովքեր են անցնում, ցանկացած բան կարողանալու են ըստ էության իրենց թույլ տալ անել ճանապարհին, եթե դա անում են Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքում, որը նրանց է հանձնել այս ռեժիմը Հայաստանի, ապա Արցախում իրենք անելու են ամեն ինչ ամբողջությամբ ստանալու համար, իրենց համար պատվի խնդիր է, Ալիևի համար իշխանությունը անսասան պահելու խնդիր է եւ բազմաթիվ այլ հարցեր։ Լուծումը որն է, լուծումը Հայաստանում ազգային իշխանության հաստատումն է, լուծումը այո եւ այո ռուսական զորքերի, օկուպացիոն զորքերի դուրս բերումն է Արցախից, միաժամանակ Հայաստանի հզորացումը, արևմուտքի հետ
դաշնակցային շատ արագ հարաբերությունների հաստատումը եւ արևմտյան խաղապահների անմիջապես տեղակայումը մասնարարպես սկանդինավների, որը իրականում ոչ թե կծառայի Ադրբեջանին ինչպես հիմա է ռուս կեղծ խաղապահների պարագայում, այլ խաղաղություն կապահովի եւ անվտանգություն կապահովի հայկական բնակչության համար, որոշակիորեն ամբողջությամբ դա հնարավոր չի անել, մինչեւ Հայաստանը պատրաստվի իր կորցրած տարածքները ազատագրելուն եւ ոտքի կանգնելուն։ Իհարկե թշնամական կողմում հրաշալի հասկանում են, որ ազգային իշխանությունները պատրաստվելու են երկիրը ոտքի կանգնեցնելու եւ վերականգնելու, կորսվածը դրա համար ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստանը երբևէ ոտքի չկանգնի, ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստանում ազգային իշխանություններ չգան իշխանության, եւ ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստանի եւ Արցախի հարցերը ամբողջությամբ եւ արմատապես լուծեն հօգուտ իրենց։ Հիմա իրենք այդ ճանապարհին են։ Կան նաև հարցեր, չկան։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։